Բարև ձեզ, եթերում հիշողության թարմացումն եմ, չնայած հայտարարված արտակարգ դրությանը բողոքի ակցիաները չեն դադարում։ Օրեր առաջ տուրիստական ավտոբուսների եւ երթուղայինների վարորդները բողոքի ցույց էին իրականացնում, բարձրաձայնելով իրենց ոլորտի խնդիրները։ Այսօր կանդրադառնանք վերջին 2 տարիների ընթացքում բողոքի ակցիաների նկատմամբ իշխանության ներկայացուցիչների վերաբերմունքին, տեսանյութերի միջոցով ցույց տալով այդ ընթացքում նրանց դիրքորոշման փոփոխությունը։ Եվ իշխանապահությունից հետո, երբ արդեն մենք ունեինք նոր կառավարություն, հենց կառավարության առաջին նիստերից մեկի ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ընթացք տրվեն բոլոր այն բողոքներին եւ դիմումներին, որոնք քաղաքացիները ուղում են կառավարությանը, փորձեն ամեն ինչ անել, որպեսզի դրանք պատասխաններ ունենան։ Վարչապետի աշխատակազմից վերահասցեագրված դիմումները մանրակրկիտ քննարկել եւ սահմանված կարգով պատասխանել դիմումներին։ Սա նույնպես շատ կարեւոր է, որպեսզի մենք ժամանակին կարողանանք արձագանքել քաղաքացիներին։ Իհարկե, այս թեմայի հետ կապված մենք մի պրոբլեմ ունենք, որտեղ իներցիան դեռևս չենք կարողանալու շատ արագ կանգնեցնել, բայց մենք դրա մասին պետք է մտածենք, ցավոք սրտի շատ դեպքերում քաղաքացիների նամակներին տրվում է, այսպես ասած, կներեք այդ բարի համար ցրողական պատասխան, ինչ հա ստանդարտ կամ մենք չենք զբաղվում կամ վերահասցեագրել ենք։ Ես հասկանում եմ, որ այստեղ մենք ոչ թե նախարարների անձերից է կախված, մի քիչ համակարգային խնդիրներ ունենք եւ պետք է մտածենք այս ոլորտում ոնց արդյունավետությունը բարձրացնել, բայց նաեւ որպեսզի ըստ էության իսկապես հարցերով զբաղվենք այն դեպքերում, երբ իսկապես պետք է ըստ էության զբաղվենք հարցերով։ Գիտես, հետաքրքիր է, որ բողոքի ակցիաները սկսել են դեռևս հենց իշխանապահության առաջին օրերից, երբ դեռևս այդպես շատ ընդհանուր ժայֆորիկ տրամադրություններ էին, քաղաքացիներին կարելի էր տեսնել ամենատարբեր բողոքներով կառավարության շենքի դիմաց, եւ նրանք պահանջում էին անգամ վարչապետի հետ հանդիպում, հենց նրան էին ուզում իրենց խնդիրների մասին պատմել, եւ շատ դեպքերում նաեւ այդպես շատ անգծված, անհատական, անձնական խնդիրներ էին լինում։ Դա գուցե պայմանավորված էր նրանով, որ քաղաքացիները մեծ ակնկալիքներ ունեին եւ սպասումներ ունեին, եւ իրենց այդ յուրաքանչյուրի համար իր բարձրացրած խնդիրը ամենակարևորն էր, ամենաառաջնային լուծում պահանջողը, եւ բացի դա քաղաքացիների ակնկալիքը կարծում եմ պայմանավորված էր նրանով, որ Նիկոլ Փաշինյանը միշտ ընդառաջ էր գալիս քաղաքացիներին, իջնում էր եւ լսում էր նրանց նաեւ անհատական բողոքները։ Այս սկզբնական հատվածում իսկապես այդպես էր, բացի այդ, երբ դեռ վարչապետուն էր 2 նստավայր, կառավարության շենքը եւ Բաղրամյան 26-ը, այդ ընթացքում նա երբեմն գերադասում էր ոտքով կամ հեծանիվով գնալ մի աշխատավարից մեկը եւ շոֆեր քաղաքացիները ծանոթանալ նրանց խնդիրներին։ Իհարկե, նաև որոշակի առումով, երբ օրինակ բողոքի ակցիաներն ուղեկցում են որոշակի այսպես անհնազանդություններով, երբ ոչ կոռեկտ են իրենց դրսևորում ակտիվիստները, վարչապետը շատ սուսպ էր արձագանքում դրան, հատկապես սկզբում, եւ կհիշես այն հայտնի դրվագը, երբ փորձում էին այսպես դուռը կոտրել ներս մտել, եւ վարչապետը արձագանքեց ասելով, որ իրենց դուռն է, ինչ ոնց ուզեն այնպես էլ կվարվեն։ Տիկի Մարտիրոսյան, այսքան նամակն է, ես բոլորը, որ ուզենա մեկ, կրակել դառնամ, չեմ կարա բոլորը մարդը, դրամաստիպած այդ նամակները, օգնականները, կառավարության բաժիններ։ Նահատեկ ակցիայի մասնակիցների գործողությունները ինչու դիմեցին այդպես դիրքին, փորձում էին բռնությամբ ներս մտնել, հրում էին եւ այն դեպքում խփում էին դռների լուսամուտներին, իրաց դուռնա, ասում են խփում։ Ի տարբերություն Նիկոլ Փաշինյանի սկզբնական այդ անմիջականությանը, ավելի բաց լինելուն քաղաքացիների հետ, երբ նա գրեթե բոլոր բողոքի ակցիաների ժամանակ գալիս էր ընդառաջ քաղաքացիներին, փորձում էր լսել նրանց խնդիրները, աստիճանաբար իր վարվելակերպը այս հարցում գոնե փոխվեց, եւ նա սկսեց ավելի այսպես կրճատել իր շփումները քաղաքացիների հետ, չնայած որ դրան զուգահեռ ավելանում էին բողոքի ակցիաները տարբեր թեմաներով։ Այո, եւ այդ ավելացող այդպես բողոքների ընդվզումների պատճառը իշխանությունը բացատրում էր ոչ թե նրանով,
որ խնդիրներ են կուտակվում եւ չեն լուծվում, այլ նրանով, որ պարզապես այսպես ազատություն է տրվել եւ մարդիկ կարողանում են իրենց խնդիրների մասին բարձրաձայն խոսել, չնայած իհարկե քաղաքացիներն են հակառակն էին պնդում, որ շատ հաճախ իրենց բերում է կառավարության շենքի դիմաց ոչ թե պարզապես այսպես վարչապետի հետ հանդիպումը, այլ այն հանգամանքը, որ իրենց հարցերը շարունակում են տեղ չհասնել եւ անարարձագանք մնալ, եւ շատ հաճախ մենք տեսնում ենք, որ օրինակ ինչ-որ հերրավոր գյուղից մարդիկ գալիս են կառավարության շենքի մոտ եւ նշում, որ դա իրենց այսպես վերջին ճարահատյալ քայլն է, որպեսզի իրենց խնդիրը բարձրաձայնվի։ Հիմա 2 օր նստած եմ ստեղ, 2 օր նստած եմ ստեղ, մեկը ձևի համար չմոտիկացավ, բացեն, որ ստեղից հանեցին գնա աթորը տար ընդեղ հանգարմա։ Լուծում չի տրվում, որովհետև խնդիրը չի ներկայացվում վարչապետին։ Այս է ամբողջ հարցը, հասկանում եք, ինչու՞ է հարցը։ Մենք դիմումը գրում ենք, հա, գրում ենք պարոն վարչապետին, դիմում ենք գրում։ Լսեք, ես նսում եմ, ասում եմ, որ վարչապետը խնդրին ծանոթ է, բայց ես չեմ ասում, որ երեք իմ գրած դիմումը հասել է վարչապետին։ Ես հենց խոսում եմ դրա մասին, որ իմ գրած դիմումը վարչապետին չի հասնում։ Դիմումը գալիս է, մտնում է դիմումների բաժին, դիմումների բաժնից գնում է քաղաքապետարան, քաղաքապետարանից գնում է ծիկ, ծիկից էլ գնում է ժեկ, ժեկից պատասխան է գալի Փաշինյանի անունով։ Հասկանում եք, այս է ամբողջ խնդիրը։ Հարգելի վարչապետ, որ ելույթեր ունենում, գոռում էր, ելք կա, ելք կա։ Հիմա ուզում ենք մի հատ ինքը դուս գա, մեզ ասի, տենանք այդ ելքը որն էր, այս ժողովուրդը իմանա, տենանք մենք ելք ունենք այս իրավիճակից դուս գալու, թե չունենք։ Ախր միտեղ, որ ինքը խոսում ասում է, ժողովրդի անունից դարել են վարչապետ։ Լավ, ժողովուրդը քեզ սարքեց վարչապետ, դե դու սարի մի հատ ժողովրդի անունից ելույթ ունեցի, ասա։ Ի դեպ, նաև հետաքրքիր այսպես փոփոխություն տեղի ունեցավ նաև ազգային ժողովի Բաքի հասանելիության հետ կապված։ Եթե հիշում ես, դեռ պատգամավոր եղած ժամանակ Նիկոլ Փաշինյանը անընդհատ պնդում էր, որ ազգային ժողովի Բաքը պետք է բացել, որպեսզի այն հասանելի լինի սովորական քաղաքացիների համար եւ մարդիկ այնտեղ ազատ ելումուտ ունենան, եւ նաեւ 2018 թվականի հոկտեմբերի 2-ին, երբ բացվեցին ազգային ժողովի դարպասները, բողոք իրականացնող քաղաքացիները վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ ներխուժեցին ազգային ժողովի շրջապակեցին այո բոլոր մուտքերը, այո, եւ նա դեռ շարունակում է պնդել, որ ազգային ժողովի Բաքը պետք է հասանելի լինի բոլորի համար։ Երկև դրանից հետո նաև այսպես քաղաքական որոշում եղավ եւ բացվեցին ոչ միայն ազգային ժողովի, այլ նաեւ նախագահականի Բաղրամյան 26-ի դարպասները եւ արդեն քաղաքացիները կարողանում են ազատ ելումուտ ունենալ, շրջել, զբոսնել, եւ եթե չեմ սխալվում, սա այս հանգամանքը Նիկոլ Փաշինյանը ընդգրկել էր իր մամուլի ասուլիսի ընթացքում այդպես ներկայացվող 100 փաստերի 100 ձեռքբերումների մեջ։ Նիկոլ Փաշինյանի առաջադրանքով եւ հրամանով որպեսզի բացվեն ազգային ժողովի կենտրոնական մուտքի դարպասները, որպեսզի մեր ժողովուրդը մտնի ազգային ժողովի տարածք եւ տեսնի ինչ կա ազգային ժողովում, ինչա կատարվում տարածքում։ Այսօրվանից բաց է լինելու ազգային ժողովի խորհրդարանը։ Այսօրվանից ժամը 10-ից 10-ը պետքա բաց լինի ազգային ժողովի դարպասները եւ մեր ժողովուրդը մուտք գործի տարածք։ Եվ փաստորեն այս որոշումից հետո իրականում ազգային ժողովի Բաքը ոչ բոլորի համար էր բաց, որովհետև այնտեղ երբ քաղաքացիները տարբեր հարցերով փորձում էին բողոքի ակցիաներ իրականացնել, իրենց ձայնը այսպես խորհրդարանականներին ավելի լսելի դարձնելու համար, նրանց չէին թույլատրում, առաջի նախադեպը Ամուլսարի հանքի շահագործման հետ կապված ակտիվիստների բողոքի ակցիաներ, երբ ոստիկանները նրանց արգելեցին մուտք գործել ազգային ժողովի տարածք, դրանից հետո արդեն բոլոր ակցիաները արգելվեցին այնտեղ իրականացնել։ Ազգային քաղաքացիներ, ոգում են ոստիկանությունը, համաձայն ոստիկանության մասին զրում եք էլ որոշումն է, որ ազգային ժողովի անվտանգությունից ձեռնելով որոշակի հատվածներում չիրականացվի
հավաքներ եւ միտինգներ։ Որ հատվածներում։ Այս հատվածներում։ Այս ամբողջ ներս մտնել չի կարելի։ Այգու տարածքում, այո, անվտանգության նկատառումից ձեռնելով, եթե կարող եք ինտերնետով կարող եք գտնել, նայել, ուսումնասիրել ավելի բովանդակային։ Իսկ ոսկինչ ակցիաների մասին է կնշեք։ Յուրաքանչյուր ակցիայի դա նշանակություն չունի, որ ակցիան չի տարանջատվում, հա, որ ակցիան կարելի է, որ ակցիան չի ընդհանրապես։ Սա իհարկե միանշանակ չընկալվեց հանրության կողմից, եթե նաև նկատի ունենանք, որ զուգահեռ ընթացող այդպես տարբեր բողոքի ակցիաները ուղեկցվում էին այդպես մեծ թվով, մեծականակ ոստիկանների հսկողությամբ, եւ շատ հաճախ որ նաև քաղաքացիները նշում էին, որ այդ կերպ կարծես իշխանությունը այդպես պատնեշ է ստեղծում ոստիկանների միջոցով իրենց եւ քաղաքացիների միջոցով։ Եվ ես այստեղ մտաբերեցի նաև մի քանի բողոքի ակցիաներ, որտեղ ոչ միայն Նիկոլ Փաշինյանի գործողություն ները անհամաչափ էին մինչ այդ իր արտահայտած մտքերին դիրքորոշմանը, այլ այն շատ դեպքերում զարմանք էր առաջացնում նույնիսկ ցուցարարների մոտ։ Վիրավորվեց, խռովեց, ի՞նչ վարչապետի պավածկա խռովելը։ Այ քեզ բան։ Ինչ ենք զրուցում, ներկայացնում են, որ հոգեբարձուների խորհրդից պիտի սայ, բայց մենք հոգեբարձուների խորհրդից ոչինչ չենք ուզում։ Մենք գիտենք, որ 21 թվականին իշնելու է հասնելու է դրան այդ ճղճիմ գումարին։ Մեզ չբավարարեց ու էսի վարչապետի պահվածքը խռովում է ներս գնաց։ Ի՞նչ։ Չհասկացանք, որ հարց ենք տալիս։ Փոփացեմ, որ վարչապետը սերեկել արդեն իշնում էր ներքև։ Եթե ճանապարհին իմացա, որ փորձ եք փակել եւ հետ դարձավ գնաց իր աշխատությունը։ Եկեք մենք ստեղ կնեսնենք։ Արդեն կնեսնենք։ Մի լոպե, Եթե որ այն ձեր քննիները մտածությունները, որոնք դուք ունեք, կարող եք փոխանցել միայն իմ միջոցով։ Հիմա մենք քանի որ փորձ փակելը եղանակ չի, վարձ։ Բայց իր համար փակենք, ինչ ժամանակ չէր արկել։ Կներեք։ Փակներեք։ Հանդիպման արդեն ինքը դուք եք եկել գործած այդ հանդիպան, իմանալով որ փողոցը փակելու քայլին եք դիմացել, հետագնացել։ Փողոց փակելը ինքնալ մեզ ցույց տվեց։ Կներեք, Հարիկ ջան, ներողություն։ Հիմա եթե դուք բանուն եք փոխանցելու, ես պատրաստ եմ ձեզ հետ լսել։ Կասեք, ես կփոխանցեմ։ Մենք ուզում ենք իրան տենան։ Մի բան թողվեցի, ասի մենք թողնենք այդ պետք։ Այս տեսանյութից հետո էլ Տաթև ես մտաբերեցի, որ եթե իշխանապողությունից հետո այդ սկզնական շրջանում նույնիսկ իշխանության ներկայացուցիչները, պաշտոնյաներն էին գնում այն տեղերը, որտեղ որ բողոքի ակցիաներ էին իրականացվում, եղել են նման դեպքեր, ես չեմ հիշում։ Այո, եթե ես ճիշտ եմ հիշում, հենց մեքենաների մաքսազերծման հետ կապված, երբ բողոքի ակցիա էին իրականացնում քաղաքացիները, բողոքի ակցիայի վայր գնացին պետ նախագահը, ԱԱՑ տնորենը, դրանից հետո կարծես թե նրանց քայլերը գուցե այսպես վարվելակերպը հարցի հետ կապված փոխվեց, որովհետև հիմա երբ արդեն թեկուս հերու ինչ որ վայրերից քաղաքացիները իրենց բողոքների հետևից գալիս են քաղաք կառավարության դիմաց, ինչպես դու ասացիր, նաև առանձին դեպքերում տարբեր նախարարությունների դիմաց իրենց բողոքի ձայնը բարձրացնելու, այդ դեպքերում նույնիսկ արդեն պաշտոնյաները չեն իջնում, չեն փորձում գալ քաղաքացիներին ընդառաջ, եւ հենց այդ բողոքը ներկայացնող քաղաքացիներից հասկանալ, թե ինչ խնդիրներ կան նրանց մոտ։ Բայց կարծում եմ պետք է համաձայնենք, որ որոշ դեպքերում գուցե նաեւ դա նորմալ է եւ բնական է, քանի որ պաշտոնյաների այո, գրաֆիկը այդպես շատ խիտ է եւ զբաղվածությունը նույնպես, և նաև բնական են այդ մշտապես ուղեկցվող բողոքի ակցիաները, հատկապես 5-7 օրերին կառավարության նիստերին զուգահեռ ընթացող ակցիաները, դրանք միշտ եղել են նախկին կառավարությունների օրոք, եւ բնականաբար նաև կլինեն հետագայում, որովհետեւ մարդիկ տարբեր են եւ նրանց պահանջմունքները եւ բողոքներն էլ նույնպես տարբեր են, որոշ դեպքերում օբյեկտիվ, գուցե նաև շատ ավելի դեպքերում սուբյեկտիվ են, բայց այս անհամաչափությունը չէր առաջանա, եթե մարդկանց իրենց իրավունքներն ու ազատությունները ըստ պատահության չբացատրվեն, որովհետեւ օրինակ եթե որևէ քաղաքացի փակում է փողոցը եւ իր հարցը լուծվում է, նրան դժվար է այսպես համոզել, որ այդ տարբերակը փողոց փակելու ոչ օրինական է, մյուս դեպքում նա չի կարող այդպես հարց լուծել։ Եվ վերջո ոչ բոլոր հարցերն են, որ պետք է փողոցում լուծեն։ Դե ամեն դեպքում իշխանապողությունն էլ նույն փողոց փակելով եղավ, եւ դրանից հետո էլ մարդկանց դրամանդրությունները փողոց փակելու հետ կապված փոխվեցին։ Այո, եւ նաեւ իմ ասած այն դրան վերաբերում, որ մարդկանց ոչ ճիշտ էր մատուցվում, այո, երբ
որ դա արվում էր այսպես ըստ պատեհության եւ նաեւ սխալ էր ընկալվում, որ դա այսպես օրինական ճանապարհ չէ հարց լուծելու համար։ Եվ վերջը չմոռանանք նաեւ, որ իշխանությունը պնդում է, որ ինքը ծանոթ է ժողովրդի մարդկանց բոլոր խնդիրներին եւ եկել է այդ խնդիրները լուծելու։ Այսօրվա հիշողության թարմացումն այսքանն էր, մնացեք բարով եւ թարմ հիշողությամբ։